Վաղը Վրաստանի համար կարևոր եւ որոշիչ օր է։ Ընդամենը 1 օր հետո անցկացվելու են խորհրդարանական ընտրությունները, որից հետո արդեն հայտնի կլինի երկրի կառավարության նոր կազմը։ Ինչպես քաղաքի, այնպես էլ գյուղերի ընտրատեղամասերը բաց են եւ իրականացվում է ընտրության նախապատրաստական աշխատանք։ Значит, идёт подготовка к завтрашним парламентским выборам. Всю необходимую документацию мы получили, всё весь необходимый инвентарь с соблюдением всех карантинных мер. В общем, процесс идёт нормально, подготовительный. Никаких отклонений нету, никаких недоработок нету. Так что думаю, что будем полностью готовы к завтрашнему дню выборов. Յուրաքանչյուր քաղաքացու համար այդ օրը շատ պարտավորեցնող եւ պատասխանատու, քանի որ որոշվում է նրանց ապագան ու երկրի զարգացումը։ Շատ կարևոր է, որպեսզի ընտրատեղամասերը լինեն պատրաստ ընտրությունների լիարժեք անցկացմանը։ Այս մասին նաև հավաստիացրեց Նինոց Մինդայի թիվ 41 տարածքային ընտրական հանձնաժողովի նախագահը։ Ինչպես դուք գիտեք, արդեն վաղը առավոտ շաբաթ 7-ից սկսվում են ընտրությունները, այսօր վերջին օրն է, նախապատրաստում ենք դերբիցիամբ բոլոր տեղամասերը կազմ ու պատրաստ նախականներով, ամբողջ հանձնաժողովի կազմով, բոլոր պարագաները ինչ անհրաժեշտ են հիգենիայի կանոնների պահպանման համար, ասեպտիկա, անտիսեպտիկա ինչ անհրաժեշտ է, բոլորը ստացել ենք, որպեսզի դիմարկներ, գրիչներ եւ այլն։ Իսկ ինչ վերաբերում է փաստաթղթերին, դուք արդեն ինչպես տեսաք, բյուլետենները լրիվերված են, այժմ բաժանում ենք բյուլետենները տեղամասերի, մինչև ժամը 5-6-ը կավարտենք այդ բյուլետենների բաժանումը, ամփոփիչ արձանագրությունների բաժանումը, լրացուցիչ մի շարք փաստաթղթեր կան, այդ բոլոր փաստաթղթերը կստանան եւ երեկոյան արդեն յուրաքանչյուր տեղամասում հանձնաժողովի նախականները ակտով կհանձնեն ներքին գործերի աշխատողին բյուլետինները եւ առավոտյան ժամը 7-ից նրանցից կստանան բոլոր տեղամասերում հատուկ հսկիչ ոստիկաններ կան, որոնք իրենց մոտ պիտի մնան բյուլետինները եւ առավոտ նորից արձանագրությամբ ակտով պիտի ետ ստանան։ Ըստ էս ամեն ինչ նորմալ է ընթանում, մնում է միայն մեր ընտրողներից խնդրում եմ, որ բոլորներ ակտիվ մասնակցություն ցույց տան, մասնակցեն ընտրություններին եւ իրենց ձայնը տան, ում կամենում են։ Սերան Գյուրեղյանի խոսքերով Նինոց Մինդայի մունիցիպալիտետի բոլոր ընտրատեղամասերը պատրաստ են վաղվա ընտրություններին։ Ընտրատեղամասերն ապահովված են այն անհրաժեշտ պարագաներով, որոնք նախատեսված են կորոնավիրուսի պաշտպանման համար, որպեսզի մեր ընտրողները կարողանան ապահով կատարեն իրենց ընտրությունը։